Մայրաքաղաքի բժիշկների այցը Սյունիքի մարզի բժշկական հաստատություններ շարունակվում են, ինչպես մասնագետներն են ասում, ավելի հեշտ է կանխարգելել քան բուժելը։ Հենց այս նպատակով քաջարան էր այցելել Նաիրի բժշկական կենտրոնի օրուցքաբան Արամ Բադալյանը։ Հիմնականում Վանաձև եղձի խնդիրներն ենք նայում, փորձում ենք գտնել, պարզել, արդյոք կան ուռուցքային խնդիրներ, թե չէ, կարևորելով ուռուցքային խնդիրների համարդյականությունը, համ նրանց հետևանքները։ Կարամ ասում, որ դեռ մարզը շատ առողջ է, դեռ տենց վտանգավոր վախենալու բաներ շատ չկան, իհարկե որոշակի եզակի դեպքեր կան, բայց տենց մեծ քանակով մտածենք, որ ազգի վիճակը լավ չի, ոչ, լավ առողջ ազգա։ Ըստ առողջապահության ազգային ինստիտուտի, կանանց շրջանում ամենատարածվածը կրծքագեղձի քաղցկեղն է, տղամարդկանց դեպքում թոքինը։ Քաղցկեղ ունեցողների 55%-ը կանայք են, 45%-ը տղամարդիկ։ Այն խնդիրները, որոնք ունան դեղորայքային բուժման կարիք, ամեն ինչ կարելի անել մարզում, հեռու գնալ պետք չէ իրականում, որովհետև կան լավ մարզում լավ մասնագետներ։ Եվ ախտորոշման հետ կապված ևս մասնագետներ կան, ում հետ մի փոքր փորձի փոխանակում ենք կատարում, և ամեն ինչ կարելի նույնպես պարզել մի տեղում, Սյունիքում։ Իսկ եթե հարցը կանգնի արդեն վիրաբուժական, ունենք նախնական պայմանավորվածություն, որ Կապանի բժշկական կենտրոնում նախնական դեր կա, որ այնտեղ կարող ենք վիրահատել այն խնդիրները, որոնք բայց ուռուցքային չեն, ուռուցքային բոլոր խնդիրները միայն Երևանում այս պահին։ Լեռնագործների քաղաքեր այցելել նաև քիթ կոկորտական ճաբան Հայկ Հովանիսյանը։ Ըստ մասնագետի, երեխաների շրջանում առավել շատ արտահայտված է քթային դժվարաշնչությունը։ Բժշկի խոսքով, դեղորայքային բուժման միջոցով կարելի է խուսափել վիրահատությունից։ Հաճախ անգինաներով հիվանդացող երեխաներ են։ Առաջի անգամ չի, որ այցելում ենք աջային բժշկական կենտրոն, ու ամեն այցից հետո մենք նկատում ենք նաև պացիենտների քանակի ավելացում, ու դրանից ելնելով մենք կփորձենք որոշակի ավելի հաճախ այցեր կատարել։ Կարևորությունը նրանում է, որ մարդիկ դժվարությամբ չհասնեն Երևան, ու շատ ժամանակ հասնում են մի փոքր բանի համար, որը որ պեչի փորձենք տեղում լուծել ավելի իհարկե արդյունավետ է։ Բնակիչները հնարավորություն ունեցան անվճար բուրզնում անցնելու, ստանալու հուզող հարցերի պատասխանները։ Երկար ճանապարհ չեն կտրի մայրաքաղաք հասնելու համար։ Ունեմ մի քանի տեսակի խնդիրներ առողջական, եկա և ստուգվելու համար, ասենք Վահանաձև գեղձի, ինձ խնդիր ունեմ, և քիթ կոկորտին։ Շատ շնորհակալ եմ բժիշկներից, որ եկել են և ստուգում են մեր Քաջարանի բնակիչներին։ Բժիշկների այցելություններ են եղել նաև Կապանում և Մեղրիում։ Անվճար հետազոտությունների հնարավորություններ մարզում դեռ կլինեն։